մատաղը բարր է, որ ստուգա բան է, շնորհակալ մատուցել աղքատներին։ Մարդիկ կենթանին մորթում են և ավորունը կսում են իրենց ճակատին, սա արդեն գնում է հինգտակարան, զոհաբերություն և սա անընդունելի է դառնում։ Կապ չունի քրիստոսի հետ։ Բացարձակ կապ չունի, որ ամուսիններից որևէ մեկը 7 և ավելի տարիներ անհետ կորած է։ Օրթովանահայրը պիտի լինի համայնքի հոգևորականը։ Պետք է գիտակցի, որ այն ինչ որ ասում է հոգևորականին, հոգևորականը իրավունք չունի բարձրաձայնելու։ Բարև ձեզ, օրեր առաջ մեր սոցիալական հարթակներին ուղարկել էիք հարցեր ուղված քահանային։ Այսօր Նոր Հայաց հաղորդաշարի ընթացքում հարցերին կպատասխանի Տեր Բարդուղիմեոս քահանա Հակոբյանը։ Տերեր, մեր հայրենակիցները հարցնում են, որն է մատաղ անելու ճիշտ կարգը։ Մատաղ անելու ճիշտ կարգը, այսպես ծեսի առումով ասեմ, աղը տանում են եկեղեցի, օրհնում են հոգևորականը, տալիս են կենդանին, ուտում է, մորթում են։ Այստեղ շատ կարևոր է, որ մատաղը չվերածվի հինգտակարանյան զոհաբերության, որովհետև մատաղը զոհաբերություն չի։ Սա շատ կարևոր է, մենք որքան խոսում ենք սրա մասին, բացատրում ենք մարդկանց, յուրաքանչյուր մարդու, որ աղը բերում է օրհնելու, բացատրում ենք, բայց միևնույն է, սա դեռևս մեր ժողովրդի մեջ հստակ չի արձանագրված, որովհետև երբ ժամանակին չի եղել եկեղեցիներում հոգևորականներ, այսինքն 70 տարին խորհրդային կարգերի ժամանակ չեն եղել հոգևորականներ, չեն եղել գործող եկեղեցիներ, բայց եղել է մատաղի այդ գործողությունը որպես բարեպաշտական գործողություն, որի սկզբանը 4-րդ դարից սկսված Գրիգոր Լուսավորչի կողմից հաստատված եկել է։ Մարդիկ փորձել են 5 աստվածաշնչի հիմքի վրա 5 կտակարանյան զոհաբերության կանոններով կատարել, այսպես նմանացնելով կատարել մատաղի խորհուրդը, որը որ դառնում է մի տեսակ այլ խորհուրդ, որովհետև մենք կենդանին չենք զոհաբերում մեր մեղքերի համար, մենք կենդանին զոհում ենք զոտ բարեգործության համար, որ մարդիկ կարողանան աղքատներին տան հնարավորություն սնվելու, կերակրելու և դրա միջոցով իրենք էլ աղոտ քանելու տվյալ մարդու համար։ Բայց հիմա եթե մարդիկ կենդանին մորթում են և ավորունը կսում են իրենց ճակատին, սա արդեն գնում է հինգտակարան, զոհաբերություն և սա անընդունելի է դառնում։ Կապ չունի քրիստոսի հետ։ Բացարձակ կապ չունի, որովհետև մենք քրիստոսի արյամբ ենք փրկվում։ Սա դառնում է շահարկման թեմա, այսպես այլ քրիստոնյաների կողմից, շակերտավոր այլ քրիստոնյաների կողմից, որ սկսում են շահարկել, ասում են, տեսեք, եկեղեցին արտոնում է, տեսեք, մատաղի ժամանակ նաև անթույլատրելի է, որ ասենց մատաղը դառնում է ռեստորանային առաջին բլյուդը, մարդիկ մկրտություն են անում, ասում են, ամպեմ պետք է մատաղ անել, ով ասած, որ մկրտությունից առաջ ամպեմ պետք է մատաղ անել, չկա, մեկը մյուսի հետ կապ չունի, գնում են, ասենքան մատաղը բարը, երբ որ ստուգա բան է, շնորհակալ մատուցել աղքատներին և այդ կերակուրը մատուցում են հարսանիքի կամ մկրտության այդ խնջույքին ներկա բոլոր մարդկանց, անկախ նրանից մարդը աղքատ է, հարուստ է, ինչ է, և հաշվի առնելով այս որ մեր ժողովրդի այսպես ասած մենտալիտետը, մտածողությունը, չէ, որոշ բաներ, որ շահադիտական բանով են կազմակերպում, հատկապես խնջույքը հրավիրում են այն մարդկանց, որ ակնկալիք ունեն, որ լավ նվեր ստանան կամ ինչ-որ գումարային տեսքով, որ կարողանան փակել այդ ամբողջ ծախսը, հիմա այնտեղ չկա աղքատ, աղքատը բարեկամներին կամ հարևաններին չեն կանչում, հիմա ումն են տալիս այդ կերակուրը, դառնում է ոնց որ մի ճաշատեսակ և հայտարարել, որ սա մատաղ է, արդեն սա այդ ծեսի կամ այդ խորհրդի խեղաթյուրում է, մի ուրիշ վատ խեղաթյուրում կա, երբ որ ընկերներով հավաքվում են, մի ինչ գիտեմ, ինչ-որ մի բան է եղել, վատ առիթ է եղել և մատաղ են անում կամ որոշում են գառուտ են, հիշում են, որ որևէ մեկի հետ մի վատ բան էր պատահել, գնում են մի դաշտ իրենց համար և մատաղը դառնում է կերուխում իրենց համար և այդ ընթացքում էլ, այդ ամբողջ կերուխումի ընթացքում էլ մի հատ նոր, այսպես ասած, իրանց մտածողության մատաղի առիթ է ծամում, որովհետև վերջինում ծեծ կրտուկ կամ ավտոպատահար կամ չգիտեմ որևէ մի դժբախտ է, հետո նորից ինչ-որ հավաքման իրանց համար առիթ է լինում, այսինքն
Այս մատաղը կերուխումի վերածելը շատ անթույլատրելի է եւ եկեղեցին բնավ չի խրախուսում։ Մենք միշտ ասում ենք, ավելի ընկալելի է այդ մատաղը տալ բաժանել ամբողջությամբ ուրիշին տալ։ Նույնիսկ անձանոթ մարդկանց։ Շատ մարդիկ կան, ովքեր գալիս են, ասում են, ուզում ենք մատաղ անել, ենք ցույց ենք տալիս ընտանիք, որ իսկապես կարիքավոր եւ ամբողջությամբ տալիս են այդ մեկ ընտանիքին կամ մի քանի ընտանիքի, այսպես ամբողջությամբ տալիս, նույնիսկ իրենք էլ մաս չեն կազմում։ Սա, այսինքն, ընկալելի է, բայց այդ մնացած հիմա, որ այսպես խորը մտածենք, շատ նման օրինակներ կարող ենք վերել, թե ինչպեսի վատ, ինչպես է խեղաթուրվել եւ իրականությունից կտրվել մատաղի գործը եւ դարձել սրանց միջոցով դարձել շահարկման առիթ։ Տեր հայր, խոստովանը հայր փնտրելիս ինչպես ճիշտ կողնորոշվել։ Սա շատ նուրբ եւ անչափ կարեւոր թեմա է։ Խոստովանը հայրը, մեր եկեղեցին նախ ինչը հորդորում, ասում է, խոստովանը հայրը պիտի լինի համայնքի հոգեվորականը։ Այստեղ շատ կարեւոր է, որ եկեղեցին իր փորձառությամբ առաջարկում է եկեղեցու հոգևորականին, համայնքի հոգևորականին, ինչու, որովհետև այսպես խոստովանությունը մի գործողություն է, որ այնպես չէ, մարդը մեկ անգամ գնաց հոգևորականի մոտ, խոսեց իր մեղքի մասին ու դուրս եկավ եւ վերջացնով ավարտվեց։ Չէ, այն ֆիլմերի մեջ է մենք տեսնում ենք, չէ, որ այսպես կաթոլիկ եկեղեցում քահանա նստած է ինչ-որ բանի պատի ետևից կամ ծակի մեջից բանա, մարդը գալիս նստում է, խոսում է եւ քահանան չի տեսնում այդ մարդու դեմքը կամ այդ մարդը չի տեսնում այնտեղ ով է նստած քահանա, եթե եկեղեցում եկ այլ աշխատող է, այսպես չի իմանում ով է կոմը նստած, այս խոսում է, գնում է եւ այսքանով ավարտվում է։ Մեր եկեղեցին անհատական խոստովանություն նման կերպ չի ընդունում։ Մեր եկեղեցին խոստովանությունը անհատական ավելի բարձր մակարդակի վրա է դրել, ավելի լուրջ հարաբերություն է կառուցում սրա շուրջ։ Այսինքն մարդը պետք է առաջարկում է եկեղեցուն, եկեղեցին մարդուն առաջարկում է ինչպես պայքարել մեղքի դեմ, որը խոստովանության միջոցով կարող է լինել։ Այսինքն ընդհանրական խոստովանության միջոցով մարդը, այո, գնում է եկեղեցի, լսում այն բոլոր մեղքերը, որոնք որ մարդը կարող է գործել, եւ մտքում ասում է, ես այսինչ բանն եի արել, մեղա Աստծո, եւ գնում, բայց քահանան չի իմանում տվյալ անձը ինչի դեմ է պայքարում, ինչպես օգնի իրեն, որ մարդը օրինակ պայքարի գողության դեմ կամ պայքարի, չգիտեմ, ծխելու դեմ կամ պայքարի այս ավելի վատ ինչ-որ մի երեք բամբասանքի դեմ կամ մի ավելի վատ գործողության դեմ կամ ինչպես հաղթար ինքը իր մեջ նախանձը, այսինքն դեմ արդեն շփում։ Այո, հենց եկեղեցին առաջարկում է քրիստոնյային, ասում է, խոստովանը հայր կարող է լինել քո եկեղեցու հոգևորականը, ով ում հետ դու ամեն անգամ կարող ես շփվել, ինքը կլսի քո գործած մեղքը, քեզ կօգնի ուղղորդի ինչպես պայքարես դրա դեմ, ինչ անես, Աստվածաշնչի որ հատվածը ավելի լավ կարդաս, որ քեզ, այսպես ասած, ավելի կենտրոնացնի, որ աղոթքը անես եւ երբ հաղորդություն ստանաս եւ քեզ կտեսնի քո հոգեվոր առաջընթացը կարձանագրի, իսկ եթե դու այլ վայր ես գնում մասնակցում պատարակի կամ քո ժամերգություններին, այդ քո խոստովանը հայրը չի տեսնում այս ամեն ինչը, այո, միայն խոսքը չի արժևորում, միայն խոսքի վրա չի հիմնվում եկեղեցին, այլ ուզում է տեսնել մարդու կենսակերպը, ինքը ինչպես այդ խոսքը կյանքի վերածում, դրա համար առաջարկում է համայնքային քահանային ընտրել խոստովանը հայր։ Եվ շատ կարևոր է, որ յուրաքանչյուր քրիստոնյա գիտակցի, որ բնականաբար հոգևորականը օծյալ հոգևորական պետք է լինի, այսինքն քահանա կամ աբեղա, վարդապետ, եպիսկոպոս պետք է լինի խոստովանը հայր, եւ պետք է գիտակցի, որ այն ինչ որ ասում է հոգևորականին, հոգևորական իրավունք չունի բարձրաձայնելու, ասելու որևէ երրորդ անձի
կամ երբևէ դա օգտագործելու իր դեմ։ Սա շատ լուրջ խնդիր է եւ շատ աղանդավորական կառույցներում մարդկանց դեմ օգտագործում են այս եւ վախի մտնոլորտ են ստեղծում, դրանք դրանք ակամայից կապվում են, այսպես ասած, այդ կառույցի հետ եւ վախենում են դուրս գան, որ հանկարծ իրենց հետ որևէ վատ բան չպատահի, հենց այդ վատ բանը, այսինքն իրենց իմացած ինֆորմացիան չօգտագործեն իրենց դեմ։ Շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ Նոր Հայաց հաղորդաշարի ընթացքում Տեր Բարդուղիմեոս Քահանա Հակոբյանը պատասխանում էր մեր հայրենակիցներին հուզող հարցերին։